Գուգարքի անտարտնտեսությունը Հայաստանի մեծ անտարտնտեսություններից է, զբաղեցնում է 16,146 հեկտար անտարային տարածք, որից անտարածածկ տարածքը կազմում է շուրջ 9,000 հեկտար։ Տնտեսությունը բաղկացած է 4 անտարպետությունից՝ Մարգահովտի, Խնձորուտի, Վանաձորի և Սպիտակի։ Այստեղ զարգացած է նաև տնկարանային տնտեսությունը, քանի որ անտարտնտեսությունը զբաղվում է անտարապատման մեծածավալ աշխատանքներով, տարեկան 200-400 հեկտարի չափով, կախված ֆինանսական միջոցների ինձեռաց հնարավորությունից։ Այս նպատակով անտարտնտեսությունը համագործակցում է ինչպես տեղական, այնպես էլ միջազգային կազմակերպությունների հետ։ Մեծ ծավալների անտառներ ենք հիմնում, տնկարաններում մենք սերմից ստանում ենք տնկիներ, որը հետագայում տեղափոխում ենք տնկարքների վայրեր և այդ կերպ ստանում ենք անտառներ։ Յուրաքանչյուր անտառը հիմնելու համար և անտառ ստանալու համար առնվազն պահանջվում է 5 տարվա շատ բարդ, շատ մանրակրկիտ աշխատանք, մեծ չարչարանք, որ այդ անտառը վերածվի շատ թե քիչ լավ վիճակի անտառ, այսինքն ստանանք մոտավորապես 120-150 սանտիմետր բարձրությամբ ծառերով անտառ։ Մենք այսօր ունենք մոտավորապես 200 հեկտար, որ աշխատանքները ընթացքի մեջ են, դրանք և 2 տարեկան և 1 տարեկան և 3 և 4 տարեկան անտառներ են, որոնք յուրաքանչյուր տարին նախատեսում է առանձնահատուկ խնամք։ Նորաստեղծ անտառներում համակցվում են լայնատերև ծառերը փշատերևների հետ, ավելի հաճախ տնկվում են այն ծառատեսակները, որոնք լավագույնս են հարմարվել լորվա բնաշխարհին ու բնակլիմայական պայմաններին։ Գուգարքի անտարտնտեսությունում տարածված ծառատեսակներն են հաճարենին, թղկին, հացենին, բոխին, կաղնին և սոճենին, այն որ վերջին տարիներին պայմանավորված գազի և էլեկտրաէներգիայի սակագների բարձրացման հետ ազգաբնակչության մի մասը սկսել է որպես վառելանյութ օգտագործել փայտը, մեծացնում է ապօրինի անտառահատումների ռիսկը։ Նոր անտառներ տնկելուն զուգահեռ իրականացվում են նաև բազմամյա ծառերի հատման աշխատանքներ օրինական հատատեղերում։ Նպատակը երկուսն է՝ խնամել անտառը, միաժամանակ գոյացած վառելափայտը օգնել կարիքավոր բնակչությանը։ Օրինական հատատեղերից օգտվելու համար անհրաժեշտ է դիմել Գուգարքի անտարտնտեսություն 2 շաբթից ուրբաթ աշխատանքային ժամերին։ Նոր անտառներ հիմնելուն զուգահեռ նաև մեր մեծ արդեն 30, 40, 50, 70 և այլ տարիներ ունեցող, տարիք ունեցող անտառներում դնում ենք օրինական հատատեղեր, որը արվում է հետևյալ նպատակներով, և սանիտարական հատումների նպատակներով, և անցումային, և լուսավորություն ապահովելու համար, այսինքն անտառ տնկելուց մենք տնկում ենք անտառը, ծառերը, նոր շևերը շատ խիտ, սակայն երբ որ նրանք մեծանում են, նրանց արդեն պետք է լինում ավելի մեծ տարածություն, որպեսզի նրանք կարողանան մեծանան։ Եվ բնականաբար այդ ընթացքում նաև պատահում են նվազ ծառեր, ծուր ծառեր, թույլ ծառեր, որոնք թեքված են և այլ և այլն, դրանք մենք կարողանում ենք հատել։ Եվ օրինական պետական արժեքներով հնարավորություն ենք տալիս ազգաբնակչությանը ձեռք բերել։ Նաև հնարավորություն ենք տալիս ազգաբնակչությանը ձեռք բերել անվճար տոմսով թափուկ հավաքել անտառից։ Թափուկը շատ չէ, բայց ամեն դեպքում կարողանում ենք օգնել ազգաբնակչությանը և այդպիսով փորձում ենք լուծել նրանց ձմռան ջերմության հարցերը։ Այն վնասը, որ 90-ականներին հասցվեց Հայաստանի անտառներին, մինչ օրս չի վերականգնվել։ Ասել, թե հիմա չկան ապօրինի անտառահատումներ, ճիշտ չի լինի, բայց որ դրանք հասցվել են նվազագույնի, արդեն իսկ մեծ ձեռքբերում է, ասում է Գուգարքի անտարտնտեսության մասնաճյուղի տնօրենը։ Տարեսկզբից ապօրինի անտառահատման 3 դեպք է գրանցվել, իրականացնողները վարչական տույժի են ենթարկվել։ Արեն Աղապապյանի խոսքով անտառին վնաս հասցվում է ոչ միայն ապօրինի անտառահատումների, այլև անտառում կենդանիներին արածեցնելու, չթույլատրված որսի, 4 խոտածածկ տարածքները հրդեհելու և բազմաթիվ այլ միջոցներով։ Նվազեցրել ենք բոլոր ապօրինի անտառահատման երևույթները, բայց այնուամենայնիվ դեպքեր տեղի են ունենում, բայց մեծ ծավալով, մեծ քանակությամբ նման դեպքեր չկան, որտեղ հսկողությունը շուրջօրյա է մեզ մոտ, շատ խիստ ենք վերաբերվում ապօրինի անտառհատողներին և օրենքով սահմանված կարգով նաև շատ ծանր կերպով են, այսինքն նախատեսված տուգանքները դրամական, ցանկացած բնակչի, ցանկացած ապօրինի անտառհատողի երևի թե ավելի ձեռնտու է օրինական կարգով
ձեռք բերել վառելափայտ, քանի որ հետագայում, երբ որ այն ենթարկվում է վարչական տուժի, տուգանքի, շատ ավելի շատ են այդ գումարային ուրեմն վճարները կազմում, քան որ նա կարողանա գալ դուրս գրել գնել օրինական եւ տանել։ Գաղտնիք չէ նաեւ, որ ամանորին ընդառաջ շատանում են հատկապես անտառից փշատերև ծառերի գողության դեպքերը։ Հաշվի առնելով ռիսկերը, նմանատիպ դեպքերը բացառելու նպատակով դեկտեմբերի 12-ից սկսած Հայանտարբ ՊՕԱԿ-ի բոլոր անտառտնտեսություններում սահմանվել է շուրջօրյա վերահսկողություն։ Սակայն այս տարի բնակչության համար հնարավորություն է ստեղծվել օրինական ճանապարհով ձեռք բերել բնական սոճենիներ։ 1.5-ից 2.5 մետր բարձրություն ունեցող ծառի գինը սահմանված է ընդամենը 3600 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Ունենք ուղիղ 1130 հատ սոճենի տեսակի ծառ, որը զբաղեցնում է մոտ 2000 քառակուսի մետր տնկարանի տարածքից։ Հրավիրում եմ բոլոր գործարարներին, ֆիզիկական և իրավաբանական անձանց, կարող են գալ դուրս գրել, ձեռք բերել և հետագայում խանութներում օրինական կարգով վաճառել այդ սոճենի տեսակի ծառերը։ Անտառը բնության ամենակարևոր հարստություններից մեկն է և լավ վերաբերմունքը հայրենի բնության նկատմամբ հայրենասիրության դրսևորում է, համոզված է Արեն Աղապապյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։